Բարի երկու հարգելի Ռոստադիտող երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու են գրականագետ ԵՊՀ-ի դասախոս Սերսրապոնյանի հետ։ Բարձր սպասում եմ, հնարակալ եմ հրավերն ընդունելու համար։ Այս օրերին ամենաշատ հնչող հարցը թերևս այն է, թե ինչու այսպես եղավ, ինչու մենք part 65 եւ հիմնականում ռազմական գործիչները հարցի պատասխանը գտնում են կամ փորձում են գտնել նրանում, որ այ մենք պայքարում էինք մի քանի պետության դեմ՝ Ադրբեջանի, Թուրքիայի, Իսրայելի եւ այլն եւ այլն, որ սա սպառազինությունների կռիվ էր, բայց նույն 90-ականներին մենք ճունեինք կանոնավոր բանակ, մենք ճունեինք ցեղիական սպառազինություն, ժառանգած օխորթային միությունից ընդհանեն սպառազինություն ունենինք, բայց մենք կարողացանք հաղթել, մենք ազատագրեցինք շրջաններ եւ մենք թվում էր թե հաստատեցինք խաղաղություն ըստեության, թե պետ տատանում էր այդ խաղաղությունը հարաբերական էր։ Խնդիրը ռազմական խնդիրների մեջ էր ըստեության, թե ավելի խորքայիներ, որովհետև այս տարիների ընթացքում մենք պրոցեսներ ենք տեսել, սկսած հերոսների ինվարկաբեկելուց, եկեղեցուն հարվածելուց, այսինքն այս ազգային հիմքերը, որոնց վրա հենված է հայ մարտը, մեր պետությունը, դրանց հարվածներին հասցում։ Խնդրեմ, ձեր վերլուծությունն է այդ աճի մասը։ Ուրեմն դա օգնಿಸადა՝ բავականին խորքային ը ակունք ունի, որովհետեւ երբ նայում ենք անկախության տարիների մեր ընթացքին, <Zees> իսկ ամեն մի աղետ իր հետ վերոմ է բավականին այսպես վերելուցության կարիքի եւ պարտադրանք, մեր նյարդերը հիմա լարված են, բրկված են, միթքնույնքան շիկացած է, երբ նայում ես անցյալին եւ զարմանում ես, թե այսքան նայիվ, այսքան միամիտ, այսքան հավատավոր ինչպես կարելի էր լինել, շրջապատված լինելով երկու wołխերին հարևաններով եւ մեկ կիսավոխերին հարևանով։ Եվ սա երբ նայում ես հետադարձ հայացքես net-ում նրանցից ճանապարհի վրա, սա սկսվել է շատ ավելի վաղ։ Դեռ այն ժամանակներում, երբ մենք wołխեվորված սկսեցինք մերժել այսպես կոչված խորթային իրականությունը եւ դրա մեջ չտեսելով որևէ լավ բան, այն հետեւ մենք անցանք հակառուսական քարոշչության մռանալով մեր նախտիների մեծ նախտիների աշխարհարճակ նախտիների զգուշացումները ես նկատնեմ եւ աբովյանին եւ հովանես Թումանյանին նկատի ունեմ Գաբրիել Սունդוקյանին Ալեքսանդր Շիրվանզադեին ես գրողների աշխարում գիտեմ բայց մենք մռանում ենք որ նաեւ մեր մշակույթի խոշորագույն գործիչներն են անցել այդ միջավայրով հակառուսական մերժումը նշանակում է սեփական թիկունքը բացել վացին ընթരാջ։ Մենք սկսեցինք տանուն տալ դեռ այն ժամանակ, երբ ցուրտ ու մութ տարիներին ճանայելով մեր վիճակին, որը թե մենք կլանված էինք ամբողջությամբ երկրաշարժի հետևանքների վերացման, այդ դառնությունը, այդ ցավը, այդ կորուստների կսկիզը մեր սրտուն փորձում էինք վերականգնել երկիրը եւ երկրի առաջին դեմքը հայտարարել որ ազգային գաղpharabanություն է հնածած կատեգորիա այ ժամանակ ազգային գաղափարաբանությունը պաշտպանելու համար մենք ոտքի չկանգնեցինք եւ երբ 94 թվականին հրադադար էր կնքվում մեր հաղթանակների ֆոնի վրա մենք մռանում ենք մենք ասում ենք ընդհանուր թե այն ժամանակ սխալ են արել ով է այդ սխալի պատասխանատուն մենք չորոնեցինք բայց ես իմ ելույթներից մեկում նաեւ նշել եմ հանրապետության առաջին նախագահ հնարավոր ամեն ինչ արել էր որ հաղթարշավը չշարունակվի Եվ ի վերջո պատասխանատու այդ շրջանի նմանատի, նմանատիպ փաստաթուղթ կընկելու արցում հենց ինքն է առաջին դեմքը հանրապետության որտեղ Արցախը որպես այդտիսին դեր ի զորուճեր ինքը պայմանագիր կընկելու։ Եվ դրանից հետո ինչ սկսվեց։ Սկսվեց այն, որ պետականություն ստեղծած, պետականություն կերտած բազմաթիվ հաղթանակներ տարած անձին կսկսեցին համառորեն վարկաբեկվել։ Օրինակ Արցախի հանրապետության առաջին նախագահը նույն մեր հանրապետության առաջին նախագահի կանչով Հայաստան որպես վարչապետ եկած անձը բնութագրվել է որպես አልբանացի։ Սկսեցին տարածել սուտ լուրեր, ինչի արդյունք այսօր էլ մենք եւ վայելում ենք եւ նաեւ ներկայություն ենք վայելում այդ մարդու ցակումնաբանության, աշխատանքի, կատարածի վերաբերյալ։ Եվ գաղտնիք չէ, ես ընդամենը մեկ փաստ կասեմ, բայց փաստերը հարյուրավորներ են, եւ ձևավորված մի զոմբիացած մանկուտ մասա, Իհը. որը բացարձակապես հավատում է ստահոդ լուրերին, որոնք ճշմարտանման են մատուցվում, ասված է, ավելի վտանգավոր չէ սուտը, քան ճշմարտանման սուտը և սկսեցին առաջ երկրորդ նախագահի վերաբերյալ առասպելներ հորինել, որոնք այսօր էլ թվում են կենսունակ զոմբիացված հատվ հատվածի մոտ։ Եվ այսօր է շարունակվում։ Շարունակվում է այսօր էլ նույն ուրեմն ինչու։ Մտածել եմ տալիս, ես եւ մտածում եմ, բոլոր 4 փոխված ղեկավարների մեջ ամենա այսպես արուն, թույլ տվեք ոչ էկրանային բառով ասել, ամենաворցը, ամենա կայունը ամենատղամարդկային հարկանիչներով օկտվածը որի հետ միջազգային ասպարեզներուն չափազանց մեծ հարգանքով են խոսում ես միայն հիշեցնեմ հայրալիևի այն, հայր այն խնդրանքն ու ագրեսսանքը որը երկրորդ նախագահի առաջ նույնիսկ ոդկերի առաջ ոչխար էր մորթելու որպես ուրեմն իրեն ընթառաջելու գոնե մի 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 ազաճապ իրեն ընթառաջելու այո հանդիման ժամանակա ի իսկ նրա անհոգ ծիծաղը արդեն մեզ հպարտություն էր ի վերջո բերում, որովհետև մենք հաղթող էինք։ Եվ այդ հաղթանակների արդյունքում ձևավորվեց, ձևավորվեց եկավ մի գաղափար, երբ արդեն սկսեցին խոսել հանուն ինչի զոհված լինելու մասին, մեր սրբացած հերոսների վերաբերմամբ, ցինիկաբար սկսեցին ասացին, իսկ նրանք զոհվել են հանուն ոչնչի։ Հասկանալի է ով ասաց, հասկանալի է ինչ նպատակով ասաց։ Այստեղից եզրակացություններ չարեցինք մենք և նաև ապրիլյան հերոսների պղծումը հիշատակի կեղծպապիկ գերելը ժողջյանի այսպես կոչված տերմինոլոգիան մտցնելը խոսակցության մեջ մա, մարտկանցի մեջ սկսեցին պատտեցնել եւ ամրակայել գաղափարներ, որոնք շատ հեռու էին մեր ը ազգային մտածողությունից մեր ներքին հոգեկերտվածքի նկարագրի ամրակայելուց եւ այլը Բայց որոնց մարդկանց սովորեցնում էին պարոն Սրապիոնյան Ես ասեմ ձեզ որ Մենք այս տարիներին ենթասխում տեսնենք որ մարտիկ ձգտում էին դրան Դուք խոսում եք նրա մասին որ սուտներ հрамծվում եւ այդ սուտը շատ հեշտ մարտը վերցնում էր Ինչի է մարտը հակված վերցնել կլանել սուտը Գիտեք առանց վերլուծելու Փասեմ ձեզ ինչու վերլուծելու պատրաստ չի նախ բնակչության միստվար մասը բոլոր երկրներում այսինքն բնակչության մի մաս կա որը առողջայից դուրս գալ չի կարող khoaակականությամբ չի զբաղվում բանական խնդիրներին չեն հնetarում նրան հետարկում է իր առողջը Հենց սրանք էին այն ጢրախը որոնց ուղորթվեցին այդ սուտը, այդ կեղծիկը, այդ ցինիզմը։ Այդ զանգվածային։ Այո, այդ զանգվածային։ Դուք մի կարծեք, որ ամբողջ Հայաստանը միանգամից վերածվեց Նիկոլա Պաշտի։ Սթաթ գաղափարներ ունեցող, սթաթ միտք ունեցող մարդիկ այն գլխից հասկացել են, ինչ արավիրք է կախվում հայ ժողովրդի գլխից։ Եվ իհարկե կային նաև համաշխարային կենտրոններ, որոնց մասին էլ շատ բարձրաձայն խոսում են, շատ փաստեր են ելվում, ես չեմ ուզում մամուլի շեղել նալո։ Օրոք տեխնոլոգիաներ էին կիրառում։ Այո, տեխնոլոգիաներ էին կիրառում եւ այդ տեխնոլոգիաները նախ եւ առաջ աստիանաբար զոմբիացող, աստիանաբար մանկურთացող ուղեղներին դուր եկալիս։ Դա լսողության համար չափազանց հաճելի է։ Եվ այդ հաճելի լսողության համար եղածը ըստ էության ստիպում էր Երևակայական իրականի դեր ընդունել։ Եվ իրականացան էդ հաշվի չնստել։ Դուք տեսեք ու որտեղ է հասել այսպես կոչված աբսուրդը։ Երբ մարդ ու երբ մարդը զբաղեցնելով բարոկանին բարձր պաշտոն, պատասխանատու պաշտոն այսպեսի միտք է ասում ասում է նախինները գիտեին որ մենք պարտվելու ենք պատերազմում այդ պատճառով իշխանությունը տվեցին մեզ իսկ ինչու էին նրանք իրենց համապատասխան մարմնամասերը պատռելով է, է ժողովության մեջ գցելով ձգտում իշխանության եթե գիտեին որ ի վերջո լինելու է պատերազմ եւ լինելու է այս արավիրքը այսինքն նույնիսկ իրենց խոսքի մեջ տրամաբանություն չկա օրինակ եմ վերում եւս մեկը ը գեներալ լեյտենանտ Հակոբ Մովսի Մով, Մովսես Հակոբյանի հայտնի ասուլիսից հետո եւ վերած փաստարկներից հետո որտեղ Բնակչությունը երկրորդ part-ը ու գրեց։ Երկրորդ part-ը գրեց իր շփոթմունքի մեջ, իր կարկամումի մեջ այդ բնակչությունը սկսեց չհասկանալ թե ինչպես կարող է այդպիսի իրականություն լինել։ Խոսեց ոչ թե գեներալ լեյտենանտի հայտարարությունների անհավաստիության մասին, այլ այն մասին, որ դա պատկերացնելի չէ մի երկրի համար, որը կենաց մահու պատերազմի մեջ մղում հանուն գոյատևման։ Երբ երրորդ օրը համալրումը դադարեցվել է, եւ Տիկինան Նահակոփիան նա այնտեղից հրաանգնել է թե Մոդ տան հսկանալի հրամաններ նահանջների վերաբերյալ, hmm, շուշին ճնշողական են, զորքերի մտնելալու գախտի ճանապարհների վերաբերյալ, ռազմական տեխնիկա տեղափոխելու վերաբերյալ բազմաթիվ են փաստերը, որը առաջ մերեց այս իսկապես ազնիվ իր Համազգեստին եւ իր ռուսադիներին հավատարիմ զինվորականը։ Եվ այս դեպքում է մեծադրանք առաջադրեցին, նրա բոլոր ասացները կեղծ են եւ նրան դատապարտում է ռազմական գախտիկներ բացահայտելու մեջ կեղծիկը չի կարող գախտիկ լինել իսկ եթե գախտիկ է ու, ու, կեղծիկ չէ ապա դա ճշմարիտ է այսինքն երկու դեպքում է լ, բանական միտքը մտածելու գոնե իրենց մեղքերը ծածկելու համար բանականորեն մտածելու ունակություններ այս մարդիկ ունեն որովհետև հայտնվել են հայտնոթի մեջ հայտն խոճապային վիճակի մեջ են որովհետեւ իրենք սկսել են հասկանալ, որ իրենց ծրագրերը ազգակորցան ծրագրեր դինելուց ցածի նրանք դրանից ցավ չեն զգում։ Ազգակորցան է հայերեն կա, ռուստե հողակտություն դվ, է, դա իրենց քիչ է հետաքրում, որ դա այս կամ այն չի բառնջվելու մոտ ապակայում նաև իրենց ճակատագրի հետ։ Այ այդ պատճառով նրանք սկսել են ցանկացած արտահայտության մեջ թույլ տալ ճակատագրական կարելի ասել վրիպումներ, որոնք հետո պիտի դառնան նյութ քննարկման եւ նաեւ ինչու ոչ, նաեւ դատապարտման նյութ։ Ուզում եմ ասել, որ Ղազախպարաբանությունը սկսվեց դեռ այն ժամանակից, երբ նախկիններն էին, այսպես ասեմ, եւ նախկինների քթի տակ որոշ այժմ դեպքում արդեն չեմ վարանում բառը կրկնել լրտեսներ սուղակի մեր դարավոր ճշնամուիդ նստած հյուսում էին մեր գաղափարական անկման ուղիներ, ու ուղիներն ու ճանապարհներն ու խաչմերուկները մեր տարիներ են այսինքն նախապատրաստվել երկար տարիներ է նախապատրաստվել այս հողը որ մեր դիմադրողականությունը ընկնի միթե գախնիկ է միթե գախնիկ է միթե շատ ճիշտ է թե ինչու է նախապատրաստվում այսպիսի դիգրք դա որը դեր դասագիտ գինելու հավակնություն չունի բայց այդ գիրքը պիտի netver մեր ընդհերցող հասարականության շրջանում եւ այդ հասարակությունը այդ նրբորեն լարված вороգայտներից չեր նկատելու ի՞նչ դա վերածվելու էր գաղափարաբանության երբ արվում է հայաստանի այս բողարեն անատոլիայի գիրառումը կլինի շատ ակավաթիվ մարտիկ որ կնկատեին։ Մյուսները դա կընդունեին որպես անատոլիա, եւ այդպես շարունակ, փաստերը շատ են։ Երբ ապա ցույցվեց որ ուրեմն այդ խմբի գույությունը իրական է, որ այդ գրքերը կան, որ դրանք տպագրվել են турքերի այդ համատեղ աշխատանքի արդյունքում եւ այլն և ամենաակտիվ ջատագովները սկսեցին հիվանդանալ կորոնավիրուսով եւ դուրս չգալ կորոնավիրուսի տակից։ Սա ես ասում եմ իմ անձնական կասկածանքների մասին։ Ես դասավանդել եմ Արտակ Մոսիսյանին այդ պատիվն ունեցել եմ եւ Ճանաչում եմ այդ իսկապես կենս կենս ուրախ տղային առողջ մարմնով, չծխող, չխմող եւ ավելի վատար վիճակում հայտնվածները կորոնավիրուսից բուժվում են, իսկ նա կորոնավիրուսի պատճառով զո է գնում։ Այստեղ կaskazելու հիմքեր այնուամենայնիվ ես ունեմ, որովհետեւ անդիմադիններից շատ մարդիկ, որոնք իրենց կարծիքը համարձակվել են հայտնել, տարույնակ հանգամանքներում, մուտ հանգամանքներում հանկարծ մահանում են եւ սա մտածելու տեղիք է տալիս ը պաշտապունյան։ Տեսեք, դուք նախկինների օրինակը բերեցիք աստեյության, այսպես կոչված նախկինների եւ պաշտոնյայի, ով ասում է, որ նախկինները մեզ տվեցին իշխանությունը, որովհետեւ գիտեին թե ինչ է սпасվում, այստեղ իսկապես հարց առաջանում, թե ինչու եք դուք ձեզ պատարուտում իշխանության համար եւ իշխանազավթման աստեյության գնում, իրավական զուտ терմինը, եթե կիրառելու լինենք։ Անկամ այսօր Երբ ՆիկոՓաշյանը ստորագրել է կապիտուլացիայի այդ ակտը, ինքն իր ձեռով ստորագրել է։ Ինքն իր ձեռով, ինչպես փաստում է Մովսես Հակոբյանը, ճիշտ չի վարել պատերազմը երգագույն գլխավոր հրամանատարներ, ճանունալով ռազմական գիտելիքներ, չի լսել փորձ ունեցող մարդկանց, մեկուսացրել է դրանց, այսինքն, փաստերը բազմաթիվ են, բայց նա շարունակում է եւ թիմը շարունակում է խաղալ ելի նախկինների վրա։ Էլի երկրորդ նախագայի վրա, ելի երրորդ նախագայի վրա մարդկանց, ովքեր ազատագրել են այն Արցախը, ազատագրել են Արցախը այն տարածքները, որոնք Նիկոլ Փաշինյանը իր ծորագրությամբ, մեկ ծորագրությամ հանձնել ըստ էութիության ադրբեջանցիներին։ Հիմա կամ երբ կստիապվի հասարակությունը եւ ամբողջական պատկերացում կկազմի թե ինչ տեղի ունեցավ փաստերը շատ ակնհայդ, շատ ակնհայտ, շատ ակնառու են, այսինքն շատ խելք ըստ էութիության պետք չի ունենալ հավանաբար։ եթե, եթե մենք կարծում ենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը ըը շիզոֆրենիայով է տարապում։ Մենք խորապես սխալվում ենք նախ եւ առաջ իդենց գնահատումներում եւ երկրորդը մենք նրանց ազատում ենք պատասխանատվությունից, որովհետեւ հոգեկան հիվանդ եթե լինեն ու նրանց ժողովուրդը বেরել է իշխանցին, ավելի շատ է թե հոգեկան հիվանդը պիտի լինի ժողովուրդը։ Ինչու են հավատում։ Նրանք շատ լավ հասկանում են, թե ինչքան խորն են ներարկել այդ հակազգային թույնը իրենց հետևորդների երակներում։ Եվ երբ նրանք կանգնում են փաստի առաջ, որը անողոք կերպով մերժում է այն ասացները, շղտում է այն ամենը, ինչ իրենք խոստացել են, նրանք մի թեթև դոզա նորից ավելացնում են, և այս մարտիկ ուշքի չեն գալիս։ Ես նորից եմ կրկնում, այն մարտիկ, որոնք միայն տարված են նյութական աշխարհով եւ տեսեք ինչ թվրեն ասում մի այսքան միլիարդը տարել է երկրորդ նախագահն այսքան միլիարդը տարել է նրանք միլիարդ ասում են չհпатկացելով ինչ են ախ միլիարդ եւ երբ բանականորեն հարց է տալիս 300 միլիոն դոլար պետական բյուջե ունեցող շրջանառություն ունեցող երկրից որտեղից կարող էր կանվել 6 միլիարդ դոլար որովե մաթեմատիկայի չի ընտարկում մաթեմատիկական օրենքի իսկ օրինակ բապկեն ի՞նչ էր այդ տղայ ազգանը լրագրող բապկեն բապ թունյանը օրինակ մողոնել է նոր մաթեմատիկա որքան հարկերը բարձանում են այնքան բնակչությունը քիչ է արկմուծում այդ մեխանիզմը միայն իրենց է հայտնի ինչու եմ ես այս մանր փաստերը նայ վանդրադառնում մտնոլորտը շատ է թունավորված շատ շատ է թունավորված բուժում չկա այդ մտժում կա բուժումը սկսվել է բայց այդ բուժումը նույնքան հիվանդաց Իվան դի դացման ըը ըը ընդածքը ինչքան դանդաղ է եղել նույնքան դանդաղ է լինելու է բուժումը հիմա ես ես ասեմ բուժումը երբեւե լինելու է ուհը ու ուժ է եւ կոնկրետ ժամկետներով 21 թվականի հունվար, փետրվար, մարտ ամիսներին այդ բուժումը վերջնականապես նկատելի կդառնա որտեղ արդեն կհասնի օխլոսի գերեզ գերպանի Ֆարնանդես Այո, իրենց հետևորդների գերմաներին, որովհետև շատ շուտով չի լինելու գումար վճարելու <th>շակառուներին, դրանց մեծ մասը իրենց հետևորդներն են եղել, շատ շուտով աշխատավարձ վճարելու ֆոնդ չեն ունենա, դուք տեսեք դոլարի, ես ինքս տնտեսագետ չեմ, բայց եսoverline բախտաբար ունեմ շատ մուտ տնտեսագետ ընկերներ, որոնք ինչ-որ բան բացատրում են եւ որքան էլ դու ըը ու ճուզենած տնտեսագիտության մեջ խորանալ դու սկսում ես հասկանալ դա 520 դարձել է, արցել է, արցել է դոլարը դա եւ հորետես կամ ավելի շատ մտածող տնտեսագետներից մեկն էլ գրել էր որ մոտ ժամանակներս այդ դոլարը գահսնի մինչեվ 15000 10 դրամի սա ի՞նչ է նշանակում հորթային հաշվանկով գրում են թուրքական լիրայի անգման մասին Դրանով կարծեք, թե ուզում են ասել, այդ տեսեք, մենք ինչքան լավն ենք եւ Թուրքիայում տեղի ունենում իրենց ազգային, ուրեմն արժույթի անկում։ Այդ նույն դրամաբանությամբ պատրազմի ընթացքում էլ գրում էին, թե որքան տեխնիկա եւ որքան զինվորը սփանվել ռազմականի ժամանակ իրենց թվերն էին ներկայացնում, ինքը չէին։ ես, ես մի քանի անգամ տարբեր առիթներով հարց եմ տվել։ Այդ ինչ հաշվապահ է, որ հաշվում է ճշնամի կորուստները գրեթե մեկ միավորի ճշգրտությամբ, որևէ կերպ չի կարող ներկայացնել սեփական զինվորների եւ սեփական ռազմական տեխնիկայի կորուստները։ Ես ներողություն եմ խնդրում, և աստծից և մարդկանցից և իմ քղճից երբեմն ինձ այնպես է թվացել որ թշնամու հարվածները մեր զինվորական խմբավորումներուն ներկայացրել են հակառակ օգությամբ ես նույնիսկ արդեն այդպես եմ մտածում որտեվ այն 44 օրյա -որ խափեությունը որով ինչպես ռուսներն են ասում լապշա կախեցին մեր ականջներից եւ մեզ բոլորիս գրեթե մթացրին մեր զգոն, զգոնությունը ինձ իրավունք է տալիս նույնիսկ այդտեսի մեгаվոլ մտքեր ունենալ Ինչու եմ այդպես ասում, որովհետև ես այնքան նայիվ չեմ, որ կարծեմ ուզենամ կարծել, թե Ռուսաստանը հնարավոր ամեն ինչ արեց, որ մեզ ծնկի բերի։ Ռուսաստանը կարող էր մեզ մի թեթևաբապտակ տալ այն ամբողջ սխալի պատճառով, որ այս թավշամանուկները մատուցեցին մեզ մեរ եւ Ռուսաստանի հարաբերությունները։ Apt, ես դա հասկանում եմ, բայց ես չեմ կարող մտածեն, որ ինքը Պուտինը այդտիսի ուրեմն հմուտ քաղաքական գործիչը ինքն իրեն կդներ բավականին դժվար վիճակի մեջ, որը չի կարողանալ կարողանալ հասնել այն ամենին, ինչին հիմա հասա։ Ինչը Պուտին ասաց հոկտեմբերի 20-ին դեռևս առաջարկել է Նիկոլ Փաշնյանին կանցնել պատերազմ Համոզել է Ալիևին, կանցնել պատերազմ, իսկ հաղթողը հիմա ուզենք թե չուզենք այդ այդ դրությամբ ալիևն է եղել եւ այս պատերազմի ամբողջ ընթացքում բայց Նիկոլ Փաշինյան հրաժարվել է։ Վերադառնալով մեր թեմային, շատ հետաքրքիր բան եկ ASCII, թույնի միջից ինչպես հանել, ինչպես բujել հասարակցան, երբ որ հասնի Փաստան Սառնարանի նոր հասարակությունը, հասարակցության ինչ որ հատվածը, որը չի տեսնում հիմա իրականությունը, նոր կսկսի տեսնել, պարոն Սարգսյան։ Ես կարծում եմ, այո, ինչու՞, որովհետեւ այսօր մամուլում ես հանդիպեցի մի գրառման դժբախտաբար հեղինակի անունը չեմ հիշում շատ դիպուկ դիտարկումներ արել այսինքն ժողովուրդ է 7 դրամ էլեկտրոէներգիայի գնի թանկացում 50 դրամ տրանսպորտային գնի թանկացում ավելի շատ մարդիկ ելեց հրահարը քան ամբողջ հայրինիկ ցավալի իրողությունը է՝ պիտի ասել, որ նույնիսկ ամոթալի իրողություն է, բայց դա իրականություն է։ Ինչու է դա եղավ։ Այդպես եղավ, որովհետեւ Մենք 80, դուք 88 տեսած մարդիկ esteությանը, ծախսում, մենք 80 տեսած մարդիկ ենք։ Ինչու է դա եղավ։ Երբ որ Այս ժամանակ ասեմ ձեզ, գալիս էին մարդիկ, որոնք գնացել էին խորհրդային իրականության մեջ գրելով դրա եւ դաժան ճնշումների եւ նաեւ օկտվելով այն բանից, թե ինչ հնարավորություններ տվել Խորթային իրականությունը մեր ազգային գաղափարախոսության, մեր ազգային հպարտության ուրեմն զգացումները արտնացնելու եւ զարգացնելու համար։ Այսօր այդպես չէ, որովհետեւ մենք այն ժամանակ ունեինք մեկ թիրախ՝ դա Խորհրդային պետությունն էր եւ մեր ազգային պետությունը մեզ համար ստեղծելը մեծագույն երազանք էր, իսկ այսօր մեր հայացքը թեկեցին դեպի ներս եւ մենք մեր մեջ worոնեցինք ճշնամիներ, որոնք ուցե եւ չկային բայց մոգոնեցինք սարսափելի ճշնամու կերպար։ Եվ այդ կերպարը մեր մեջ սپانեց այն ամեն ազնվությունն ու սրբությունը։ Դուք տեսեք 2.5 տարում այս խումբը կարողացավ ասել նային բանին ինչին մենք չենք ասել 25 տարում եւ չենք ասել նույնիսկ 4-ին տարիների մեջ ասիքն որ նրանք ելեցին մեզ մատուցեցին հուզանգ ու զանգի նման տխմարություն մել ինչան էր այդ ինը որ տղամարդ էր դառնում թե հակառակները ես չեմ հիշում նաեւ դրա տեսակը սկսեցին այն դուք հիշեք վերջին 2.5 տարում համազգային նշանակություն ունեցող աշակութային ինչ միջոցառում է տեղի ունեցել վերջինը դժբախտաբար 15 թվականին ցեղասպանության 100-րդ տարելիցներ, որ համախմբեց ամբողջ հայությանը աշխարում եւ դա շատ տխուր առիթով։ Այլ որևէ միջոցառում որտեղ քարոզվեր մեր ազգային արժեքները, քարոզվեր մեր ուրեմն այն ամեն ինչպես հայ է փահում դա ուղի հակառակն է տեղի ունեցել 2.5 տարի ինտենսիվորեն անընդհատ հետապնդման ենթարկելով բոլոր ազգային գաղափարաբանություն քարոզողներին եւ նրանց գաղափարներ։ Եվ սա ծերեցացրեց մի բանին, որ ամլացրեց, փոխվեց մտածողություն։ Մարդիկ սկսեցին մտածել բացառապես այսօր այս européenne, այսօրեական խնդիրների մասին եւ եւ մեզ հрамացած սուտը ընդունեցին Կիպրիվ ճշմարտություն։ Հիմա տեսեք, Երբ բացառապես ֆինանսական խնդիրների մասին, ասեք, եացության խնդիր կա, ականջալ հաճո արտահայտությունների անընդհատ տեղատարապ այսպես մատուցում կա, որը մթացնում է մարդկանց միթքը, որը մարդկանց դնում է ինչ որ նիրվանայի մեջ, երազանքային աշխարհի մեջ են ընկնում, ինքներդ դատեք։ Մարդիկ այսօր ասում են, եթե ԱԹՍ Ա Ռոբերտ Քոչարյան ինչու ԱԹՍ-ը չի արել։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության ժամանակ ԱԹՍ-ը հաստատությունն առած հարց եղել։ Եվ եթե դու բացատրում ես, ասես մի એમ, ասեմ մի միևն է, պիտի առներ։ Ինչ եմ ուզում ասել։ 2.5 տարում տեսեք ամբողջ հաճույքներ են արվել։ Բանակը մատուցվեց բանակին մատուցվեց ելակ ցուսադրվեց ես չգիտեմ բանակում ամենօրեն ելակ է լե թե թեորի մեջ բայց դա մատուցվեց բանակը պիտի կուշտ լինի տարբերակով այնպես ներկայացրին կարծեք թե իրենից առաջ մեր բանակում զինվորները սոված էին բայց եմ, ես չունեմ բանակի ընտակա զավակ բայց ինձ երկու երեք զավակները ծառայել են եւ երբեք մենք այնտեղ սննդի պակաս չեն կզգացել զարմանում էին այս մարդիկ բայց այնքան ճշմարտա տեսք էին ներկայացնում այս ամենը որ մարտիկ մտածել են եւ որեւեմեկը չի ասում անգամ պաշտոնական նախարարը չի ասել որ եղբայր արդյականացում են զենքեր մենք ահազանգում ենք ադրբեջանը գնեց այսքան զենք ադրբեջանը պայմանագիր կնքեց այսինքի հետ որը վերմեկը ուշադրություն չեր դարձնում, որովհետև Նիկոլը բանակը վերազինում էր, որովհետև վերջին 2.5 տարում այնքան արդիական ազնգ է ելել։ Ինչքան չէր ելնել նախորդ 25 տարիների ընթացքում։ Տեսանք այս ազնգերը։ Այդ ազնգերը տեսանք, այդ ազնգեր에 վայելեցինք, այդ առանց հրթիրների ելված սյերը դնել տեսանք, եւ հիմա մեղքը նախկիների վրա բարդելը а, ավելի #քան սեփական մեխքը ընդունելը։ Հիմա այդ նույն տرامբոանցավ մեխքը շարունակել նախկինների վրա բարձել, որտեղ 2.5 տարի այդ տրավաբանցությամբ է առաջնորդվել իշխանությունը։ Հիմա էլ կհաջողվի, որ փաստերը կան, չէ՞, փաստը կա, չէ՞, որ ինքն է ստորագրել։ Գիտեք, այդ փաստերը կուրորեն մերժողներ են շատ կան, եւ արդեն այդ փաստերը այդ հաշվի նստողներ են կան։ Ես ունեմ իմ միջավայրում մարտիկ, որոնք ես չեմ ուզում վիրավորել։ Մարտիկ գիտնականներ չեն եւ ապարտավոր չեն լինել։ Յուրաքանչյուրի իր գործի մեջ է գիտնական։ Մեկը տաքսի է, մեկը տաքսի վարում, մեկը, չգիտեմ, բանվորություն է անում, մեկը ոճարը եւ այլն։ Եվ այս մարտկանց մեջ նախ սկսվեց կոտրված դրամատությունների նկատվել իրենց բարեկամների, հարազատների ամաստնավես այն կորուստների համար, որոնք վորոնք իրենց համար պատճառաբանված չէին դվում այդ նույն անջիրամանները այն որ մեկի բարեկամը գնացել է տարել են լծրել դաշտ եւ զենքու ապաշխանիչ միջոցներ չի տրվել սпасեկ կլինի չի եղել դարձել են թիրախ ճնամու համար այս ամենը կոտրեց տրամադրություններ մարդկանց մեջ նախին, եւ նախքին ոգեվորության փոխարեն այսօր մի քիչ կասկածամտություն կակ մի քիչ արդեն ավելացել է մերժումը սրանց նկատմամբ եւ մնում է մի խաղ այ այ այն այսպես կոչված լարա խաղացի վերջին և, հնարքը հեծանիվով լարի վրա անցնելու նարքը դա այն է որ եթե մենք չենենք նախկինները կգան այո հիմա արդեն սկսվում է այս շահարկումը այս գաղափարի եւ այդ նախկինները աստիճանաբար ռեհաբիլիտացվում են վերա որակավորվում են մարդկանց հոգեբանության մեջ եւ մարդիկ սկսում են չվախենալ նախկինների նախկինների հնարավոր վերաբերմունքից բայց ես օգտվելով ձեր ինձ ընձեռած հնարավորություններից ուզում եմ դիմել այդ նախկինների սարսափար մարդկանց խմբին եւ ասել որ ձեր այսօրվա ձեր իշխանական աթոռները ուրեմն տնից անպետքությամբ պատճառով դուրս netված կահույք են որի վրա որևէ մեկը անգամ խնդրանքով մատուցել չի նստի որ որտեւ դա ավելի շատ գլխացավանք է, ավելի շատ ես ի՞նչ գիտեմ, անտանելի աշխատանք է, եթե նա նվիրյալ է, քան թե վայելք ինչպես պատկերացրել այս կոնտակ։ Եվ Պարքեվա տրումները անգամ չեն 60 մարդկանց աչքերը, եւ այն անկապ מסխունները չեն 60 մարդկանց աչքերը, երբ այսօր ասում ես որ քո վարչապետը շուրջ մեկ միլիոն ամերիկյան դոլար է վճարել զրահապատ մեքենա իր եւ իր տեխնոչամար գնելու համար մարդիկ ասում են որտեղ է գրված բայց ամենտեղ գրված է եւ իրենք էլ չեն շխտել եւ նաեւ ինքնաթիռի ներքման հայտնի պատմությունը պատմություններ իշխան ասեք կան Ես կարծում եմ, որ այս 10 բարձ է, որ մեր ժողովուրդը կուսակցություններից ղերուշտ է։ Բայց նա այս նույն ժողովուրդը չի գիտակցում, որ իշխան, իշխանություն ստեղծելու միակ մեխանիզմը նա ցել է կուսակցականությունը կուսակցություն ունենալու խնդիրը եւ այս կուսակցությունների նկատմամբ ունեցած վերաբերմունքն այլ շատ հմբտոր են ཐակձնելով որ իրենք╚են կուսակցություն փորձում են օգտագործել եվրոպաներում եւ ամերիկաներում հատուկ քրթություն ստացած եւ վարժված գործիչները որոնք օրինակ խոսում են ասում են ասում ենի մագարտակով օրինակ այսօր ես փող վարչապետ ալեն Սիմոնյան փոխվարչապետ էր նա, փոխոցնակ, չէ՞ փոխոսնակի։ Մի վկայությունը կարծացի, թե երբ ինքը Մոսկվայում է եղել, թե վերադարձել է 50 հոկի հավազակախումբ, այնքան էլ ճշգրիտ են ասում թիվը։ 50 հոկի հավազակախումբ ավազակ, փորձում էր իր ընտանիքին վնասել, օգտվելով այնբանից, որ այո, մի խումբը դերկասկացերի ովքեր ենով կազմակերպել այդ խումբը, կազմակերպված է եղել թե տարերային խումբը եղել, դեր դատա քննություն է գնում ոչ փոք չգիտի կատարեցին իսկապես հասարակականորեն շատ անընդունելի բարսավելի արարք։ Ես նկատի ունեմ ազգանյոգային նախագահի այո, նրա դեմ հարցակումը, որը ովևէ կեր չեմ արդարացնում, բայց ես ուզում եմ դնել նաև դրա դեմ այն բանը, որ Արարատ Միրզյանից շատ ավելի մեծ ուրեմն դաշտ ունեցող գործիչին Հայ առաքելական եկեղեցու հովվապետի նկատմամբ իրենց վերաբերմունքը որտեղ ամենաակտիվը վաստակեց Շիրակի ռեկտորի աշտոնը եւ շուրջ երկու տարի այդ աշտոնում։ Ուզում եմ ասել, սա բումեր բումերանգ է, եթե ասում եք ձերը եւ մենք դա չենք ընդունում համարելով դա հասարակականորեն խիստ վտանգավոր արարք։ Իսկ հիշեք նաեւ ձեր կատարածները։ Դուք չդատապարտեցիք այդ մարդկանց։ Դուք չձերփականեցիք այդ մարդկանց։ Դուք դրանց ոը դրանցից որևէ մեկին քննչական ուրեմն գործողություն չիրացրիք, ընդհակառակը ապակեվատրեցիք։ Եվ հիմա ինչու եք զարմանում, որ նույն բանը վերադառնում է ձեզ, եւ դա որևէ մեկը չկազմակերպել։ Դա պարզապես դարձել է հասարակության քծության այսպես վարկագից, որը ներմուծել է հասարակության մեջ հենց դուք։ Պարոն Սրապիոնյան, ինչու է հապաղում Նիկոլ Փաշինյանը հրաժարականի դիմում գրելու հարցում, անգամ ԵՓՀ դիտխորհուրթն է պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը երեկել ձեր գոլեգային նշանակեց կրթության գիտության նախարար եւ առասայքի շուր նշանակումները։ Սկսեն ինչու է հապաղում Փաշինյանը։ Ասեմ ինչու։ Ես նունեմ շատ մութ կասկածներ ես խորապես համոզված եմ որ ինչ որ յետնաբեմերում քննարկվել է նաև Զանգեզուրի խնդիրը ես ամենևին այնքան նայվ չեմ որ Զանգեզուրի ամբողջ 50 միլիարդ դոլար ապառտարան դիմացումը կարող են Զանգեզուրը տալ հենց այնպես չի ասվել այդ գումարը այդ գումարը ասվել է ես կարծում եմ որոշակի քննարկումների արդյունքում տաստված որ ես խղալվում եւ հրաπαրական ներողություն հայցեմ եւ հերուստադիտուց եւ ամբողջ հայ ժողովրդից բայց այն սահմանները որ հիմա գծվում են առանց որևէ այդ պայմանատիղթի երբ առանցին գյուղեր որոնք չ피դի մտտեին այդ սահմանների մեջ, մեջ հանքարտակի մի ամտաբար մտնում են օկեր ադրբեջանցի զինված մարտիկ զինված ուրեմն միավորումներ եւ մեր բնակիշներին հրհրոցներով անպատվելով ստորացնելով դուրս են հravirում իրենց բնակարաններից ու ես մասին մեր կառավարական շրջանապետերում առհասարակ չի խոսվում ը սա վկայում է այն մասին որ մուտ գործարկները դեռ շարունակվում են եւ Նիկոլ Փաշինյանը իրավունք հիմա Ասին, այդ, ունի հիմա հраժարական տալու Այսինքն պարտավորություններ ունի ստանձնած որոնց դերքի ավարտ Ես գրեթե ուղիղ եմ, եմ ասում։ Դու դա դուք ասացիք, բայց ես ես դից ավելի ուղիղ ասացի։ Չի հրաժարվում, այո։ Եվ այս փաստերը, որոնց մասին ես խոսեցի այդ գյուղերի հանձնումը, այն, որ այսօր մեզ վաղը միուս օրը շատ բարդ է լինելու մեր մայրաքաղաքից ղափան քաղաք այցելելը, այն, որ որևէ կերպ ոչ շուշին ոչ մեղրի ճանապարհը չեն եղել բանակցությունների խնդիր, բայց դրանք հանկարծ հայտնվում են կարտեզի մեջ Եվ ուրեմն գործողություններըն արդեն կատարվում։ Այն թույլ տվեք ոչ հայերեն բարև ասել ապալթափալությունը, որով Ադրբեջանը սксеլ է ճանապարներ կառուցել, որովհետև Ադրբեջանում շատ լավ հասկանում ենի տարբերություն մեր մանկուտների, որ կարող է աշխարհակ քաղաքական իրավիճակ փոխվել եւ ճանապարներ պիտի սարքեն, պիտի հիմնեն այնտեղ, որսի կարողանան գնալ։ Այն որ քո կառավարությունը որևէ արձագանք չի տալիս այն հստակ փաստերին, որ Սիրիայ հավաքագրվում են ընտանիքներ ուրեմն իգիլի այսպես կոչված ներկայացուցիչներ որոնցով արագորեն ուզում են բնակեցնել հարավաճարի շրջանը ոչ միայն հարավաճարը դա հարավաճար ամենա stratégiakan է դեթի բոլորը այն որ շուշիում նախատեսվել է 21 թվականին թուրքալեզու ելիտասարքերի մայրաքաղաք հայտարարել այս ամենը վկայում է այն մասին որ որի հանդեպ լուր համաձայնության նշան եմ տեսնում մեր իշխանությունների մոտ որովհետեւ որև որևէ հնդվզում չկա, որևէ շղթում չկա եւ այն ուրեմն ես չգիտեմ ինչպես անվանել Արցախի ներկայիս նախագահին, նախկին նախագահին, որ իմաստը Ստեփանակերտի քաղաքապետի ճափնախագական աշտոն ունի։ Ահա այս մարտու եւ այս վարչապետի հանդիպումը ը մութ մնաց եւ, և չհասկացվեց ինչի մասն են խոսում ընդանուր ֆրազներով ներկայացրեցին ինչպես միշտ այս ամենին ինձ իրավունք է տալիս խոսելու այն մասին որ կարծում ես դեռանելու այսինքն այո ես կարծում եմ հաջորդ քայլը լինելու է Զանգեզուրը եւ Զանգեզուրը արդեն ռազմական մոգոնած ռազմական պատերազմական ճանապարով չի լուծվի։ Կլուծվի այս դոլարի հանկարծակի թրիչքի արդյունքում ես արդեն սկսում եմ հասկանալ որ տնտեսական անհնարինության առաջ կանգնես են այս ժողովրդին, ովքեր կկարողանան փախչել Հայաստանից կփախչեն, ովքեր էլ կմնան, կմնան նախ մի նախքին ուրիշ վարչապետելուն ենք որ հեղափոխություն անողներ չեն լինի, եւ կմնա մեզ մի ճանապար, որը կխոստանա նայev մեզ մեր ծշնամին որ զանգեզուրը տալու դեպքում գիտեք Սերգո ջան շատ լավ ենք ապրել ու եւ ժողովուրդը այս նույն օխլոն մ սկուտերի վրա զանգեզուրը կմատուցի թուրքին այդպես էլ չհասկանալով որ ինքը իր կախաղանի օղակն է կապում իր վզին ու կգա մի ժամանակ որ ուրեմն Թումանյանի ասած հանճարի թողերը կդառնան դաշան մռայլ իրականություն մի քաթիլ մեղրի պատմությունը իսկ մնացած մարտիկ իրար հարցնում էին սարսափար թևորտերից եկավ այսպես այս ընթանուր աղետ ցակեց այս ընթանուր աղետը մեծ այս ընթանուր աղետի ակունքների մասին դեռ շատ ենք խոսելու եւ ես կարծում եմ այն ինչ մեր մռայլ կանխագուշակումների մեջ է շատ ավելի իրականանալի է քան այն վարտագուն երազները որ օխլոն մատուցում են մեզ դե ասախի ընկնելն է ինքը 2.5 տարի կանխատեսում Ցավոք եւ գեղավային ինչ եղավ, պարոն Ստրաթեգ։ Եղավ այն, ինչ մենք ոչ թե կանխատեսում էինք, այլ մենք փաստերի համադրման, փաստերի նույն շարքի մեջ դիտարկում, եզրակացնում էինք եւ մենք չսխալվեցինք դժբախտաբար։ Տար Օստվա, որ մենք սխալվեցինք եւ այսօր ժողովրդական հերոսը լինել Նիկոլ Փաշինյանի իր հերոսական խմբով, կան թե մենք։ Այո։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Մեր ցավն է պիտի տանենք։ Շնորհակալ եմ։ Հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում էինք Գրականագետ ԵՊՀ-նասախոց Սերսրափիոնյան ետամուրը ականի պենք վաղ